Բարզեցրելի հեռուստադիտողներ, այսօր բանաձև հաղորդման անրանիկ թողարկումն է եւ մեր հյուրն է մարքեթինգի գուրու Philip Kotler։ Բարի երեկո, պարոն Kotler։ Բարի երեկո, Artak։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար։ Եվ առաջին հարցը ինչպես եղավ, որ դուք հետաքրքրվեցիք մեր տարածաշրջանով։ Առաջին հերթին հենց Հայաստանով, որովհետեւ շատերը զարմացած են նրանց հետաքրքիր թե ինչու է Philip Kotler-ը Հայաստանում։ How come Philip Kotler in Armenia? Well, you know, there are Շատ հայեր կան Միացյալ Նահանգներում եւ առաջին հային ես հանդիպել եմ MIT-ում, որտեղ իրականացնում էի իմ դոկտորական ուսումնասիրությունը։ Եվ նա այնքան ազդեցիկ էր որպես ուսանող այն ժամանակ, երբ ես էլ էի ուսանող, որ ցանկացա ավելի իմանալ Հայաստանի մասին։ Այժմ դուք 10 միլիոն հայ եք աշխարհում, ուստի ես ցանկացա տեսնել, իսկ ինչպիսին է երկիրը։ Որքան տեղյակ եմ, 3 միլիոն հայ ապրում է այստեղ։ Ես նաև շատ լավ բաներ եմ լսել ձեր կենցաղի մասին, իհարկե նաև անկախության մասին, եւ ես ցանկացա ավելի շատ ճանաչել Հայաստանը։ Դուք շատ եք ճանապարհորդում եւ եղել եք հետխորհրդային երկրներում, օրինակ Ռուսաստանում։ Ինչ եք կարծում ըստ հետխորհրդային երկրները, ինչպիսին օրինակ Հայաստանն, Ռուսաստանը, Բելարուսը, նրանք կմնան որպես սպառողներ, թե կարող են եւ ի վիճակի են ստեղծելու տեխնոլոգիաներ։ Կարծում եմ, տեխնոլոգիաները կարող են ստեղծվել ցանկացած տեղ։ Եվ օրինակ հենց հիմա իմ հայրենի քաղաքը Չիկագոն ցանկանում է դառնալ սիլիկոնային հովիտ, եւ մենք մի մեծ ծրագիր ունենք դրա հետ կապված։ Եթե տարածաշրջանի որևէ երկիր ցանկանում է ընթանալ համացանցային ուղղությամբ, հնարավոր է, որ դա լավագույն ընտրությունը չէ։ Հնարավոր է, որ այստեղ ավելի նպատակահարմար կլիներ ընտրել տնտեսության զարգացման արտադրական կամ ծառայությունների մատուցման ուղղությունը, սակայն տեխնոլոգիան կարող է ստեղծվել ցանկացած գիտնականի կողմից աշխարհի ցանկացած ծայրում։ Բայց դուք հավատում եք, որ այս երկրներն ասելիք ունեն համաշխարհային տնտեսության մեջ, այլ ոչ թե պարզապես սպառում են այն, ինչ մյուս երկրներն են արտադրում։ Շատ երկրներից տարբեր մարդկանց հետ եմ խոսել եւ առաջին հարցը, որ տալիս եմ, արդյոք ունեք ինչ-որ բրենդեր, որոնք արտահանում եք այլ երկրներ։ Ինչու եմ տալիս այս հարցը, որովհետև շատ երկրներ են հաջողության հասել արտահանումների շնորհիվ։ Նրանք գտել են մի բան, որ կարող են անել այնպես, ինչպես ոչ ոք չի կարող։ Մտքովս անցավ Ճապոնիա։ Այդ երկիրը հիրավի այնպիսի հաջողություններ է գրանցում, որ գերազանցում է մի շարք առաջատար տնտեսությունների։ Սակայն փոքր երկրները, վերցնենք օրինակ Շվեյցարիան, 7 միլիոն բնակչությամբ, ունի բազում բրենդեր, կամ Շվեդիան, 7 կամ 8 միլիոն բնակչությամբ, նույնպես ունի բազում աշխարհահռչակ բրենդեր։ Հետևաբար հարցը երկրի չափերի մեջ չէ։ Պետք է ի վիճակի լինել ինչ-որ բան լավ պատրաստել կամ այնպիսի բան անել, որ ուշադրություն գրավի։ Իմ որոշ աշխատություններ վերաբերվում են տարածաշրջանային մարքեթինգին։ Ինչպես տարածաշրջանը դարձնել եզակի, գրավիչ։ Ես այստեղ եմ նաև մտածելու, ինչպես կարող է դասավորվել ձեր երկրի ճակատագիրը։ Եվ ինչ եք կարծում, ինչպիսի ճակատագիր է սպասվում։ Հաշվի առնելով, որ դեռևս առաջին օրն է, ես կխուսափեմ պատասխանել եւ կպատասխանեմ, երբ ավելի մոտիկից ծանոթանամ երկրին եւ խոսեմ որոշ մարդկանց հետ։ Այս այցի ժամանակ տեղի կունենա ձեր անվան մարքեթինգի դպրոցի բացումը։ Հայկական մարքեթինգի ավանդականացման կամ դրա ապագայի հետ կապված որևէ պոտենցիալ տեսնում եք այստեղ։ Ես փորձում եմ գնահատել այստեղ կիրառված մարքեթինգի մակարդակը։ Պարզվում է, որ մարքեթինգը տարբեր երկրներում տարբեր մակարդակների վրա է։ Եվ թերևս այդ պատճառով էլ գրել եմ մարքեթինգ 3.0 գիրքը, որովհետև երկրների մեծ մասը 1.0 մակարդակի վրա են։ Նկատի ունեմ, ըստ նրանց մարքեթինգը ընդհանրապես վաճառք է եւ գովազդ։ 2.0 ընկերությունը ավելի լայն պատկերացում ունի, եւ 3.0 ընկերությունը, որոնք շատ չեն, ունեն մարքեթինգի ամբողջական վարպետություն։ Եվ այն ինչ ցանկանում եմ այստեղ անել, ցույց տալն է այս մակարդակները։ Եվ թող ինչ-որ ընկերության մենեջեր կամ նախագահ ասի. գիտեք, մենք պատրաստ ենք հաջորդ մակարդակին անցնելու։ Ինչ եք կարծում, Հայաստանը ի վիճակի է թռիչք կատարելու 1.0 մակարդակից դեպի 3.0 մակարդակի։ Հեշտ չէ ցանկացած ընկերության համար այդպիսի բարձունքի հասնել։
Սակայն 1.0-ի խնդիրը հասնելն է 2.0-ի մակարդակին։ Դա նշանակում է անդրադառնալ ոչ միայն հաճախորդների մտքին, այլև նրանց սրտին։ Դա իրականում նշանակում է գիտակցման մարքեթինգից անցումը էմոցիոնալ մարքեթինգի։ Եվ ես համոզված եմ, Հայաստանում որոշ ընկերություններ շատ լավ են աշխատում։ Ես պետք է ասեմ, որ Միացյալ Նահանգներում մենք հարցում անցկացրեցինք եւ այդպիսի հարց էինք տվել. Կան այնպիսի ընկերություններ, որոնց սիրում եք։ Ինձ թվում է նույն հարցը պետք է տանք այստեղի սպառողների։ Կա ինչ-որ ընկերություն կամ ապրանք, որոնց կկարոտեիք, եթե դրանք անհետանային։ Դա որոշ առումով հարաբերությունների թեստ է։ Ընկերության եւ սպառողների միջև հարաբերությունների ամրության թեստ։ Այդ մասին ավելին կասեմ, երբ խոսեմ վաղը։ Մենք մյուս երկրների հետ այսպես ասած պայքարում ենք ֆինանսական ճգնաժամի դեմ։ Այո։ Լավագույնը, ինչ կարող է անել կառավարությունը, դա գնանկումից կամ ճգնաժամից խուսափելն է։ Այո։ Ինչ եք կարծում, մարքեթինգ 2.0-ն ունի դրա համար նախատեսված օրակարգ։ Իմ կարծիքով շատ ավելի բաներ պետք է արվեն, բացի մարքեթինգային գիտակցության բարձրացումը։ Հասկանում եմ, որ Հայաստանի համախառն ներքին արդյունքը տուժել է 14%-ով։ Այլ երկրներ 20-30%-ով են անկում արձանագրել։ Հետևաբար շատ բան կախված է տնտեսական հետազոտությունից։ Որոշել անցնել ասկետիզմի, ինչ նստից լավագույն տարբերակ չէ, կամ ֆինանսական նեղվածքի գնով որոշակի գումար ներդնել ենթակառուցվածքների հնարավորությունները մեծացնելու մեջ։ Մարքեթինգ 3.0-ն պատասխան չի լինելու ճգնաժամին, սակայն այն կօգնի ավելի ընդգրկուն կերպով հասկանալ, թե ինչ պետք է անել։ Որոշ գործարարներ եւ քաղաքական գործիչներ ասում են, որ ճգնաժամը նաեւ հնարավորություն է ռացիոնալիզացնելու տնտեսությունը։ Համամիտ եք թե ոչ այս կարծիքի հետ։ Մեզնից ոմանք ասում են ճգնաժամը ահավոր բան է բաց թողնելու համար։ Չինացիների մոտ նույնիսկ ճգնաժամ եւ հնարավորություն բառերը նույն հիերոգլիֆն են արտահայտում։ Եվ շատ կազմակերպություններ առանձնանում են հենց ճգնաժամի ընթացքում ավելի շատ աշխատելով։ Մի ավիաընկերություն կար, որ կոչվում էր Brian Air։ Չնայած ճգնաժամին նրանք հայտարարել էին, որ գնելու են 300 նոր ինքնաթիռ։ Հիմա նրանք խենթ են, թե իմաստուն։ Որոշ դեպքերում ճգնաժամի ժամանակ մի ընկերություն բռնի խլում է մյուս ընկերության շուկայի բաժնեմասը։ Այսինքն որոշ կազմակերպություններ թույլ են, սա հենց այդ հնարավորությունը բացահայտելու ժամանակն է։ Վստահ եմ, որ մինչև Հայաստան գալը դուք մեր երկրի վերաբերյալ ձեր հետազոտությունն արդեն արել եք։ Ինչպիսին է Հայաստանը, տնտեսության զարգացման, ինչպիսի ուղիներ կարող է Հայաստանը որդեգրել։ Արդյոք տեսնում եք որոշ նմանություններ Հայաստանի եւ նրա նման պետությունների միջև, որոնք սկսել են նույն դժվարություններով։ Իսկապես, եղել եմ մի շարք երկրներում, խոսել եմ նրանց խորհրդարաններում։ Ես եղել եմ Էստոնիայում, Լիտվայում, Լատվիայում, 3 փոքր երկրներ, որոնցից Էստոնիան հատկապես շատ լավ առաջընթաց է արձանագրում։ Սակայն նրանք երեքն էլ պլանավորել են իրենց գործունեությունը։ Նրանք չեն մտածել հաջորդ տարվա մասին, այլ մտածել են հաջորդ 10 տարիների մասին։ Ես աշխատել եմ Մակեդոնիայում, Մոնտենեգրոյում եւ այլ փոքր երկրների հետ եւ տեսնում եմ որոշ առաջընթաց։ Շատ բան կախված է առաջնորդից, թե բիզնես համայնքի առաջնորդներից, թե պետական առաջնորդներից։ Հասկանալի է, որ սա ավելի ընդհանուր զրույց է։ Կարող եք ավելի շատ պարզ ձևով ներկայացնել, թե ինչ է մարքեթինգ 2.0-ն։
3.0. I know that this is Գիտեմ, որ այն հաճախորդին է ուղղված, այսինքն սպառողներն են որոշում, թե ինչ են ցանկանում։ It's kind of crowdsourcing, like customers can decide what they want. Եվ մենք տեսել ենք շատ լավ գերազանց օրինակներ, ինչպիսիք օրինակ Google-ն է կամ Microsoft-ը։ Like Google or Microsoft. Sure. Կարծում եք մարքեթինգ 2.0-ն կընդունվի այլ կազմակերպությունների կողմից ևս։ By any large number of companies, worldwide companies. Okay, let me start with the basics. Թույլ տվեք սկսեմ ֆինանսական մարքեթինգից։ Marketing is Այն է բավարարել սպառողների պահանջարկը շահութաբեր եղանակով։ notice the word Դա նշանակում է գիտես թե ում ես ուզում որ լինի քո սպառողը։ filling them. Դու գիտես նաև որ սպառողների ցանկությունները փոփոխվում են եւ նրանք հնարավոր է նոր բաներ ցանկանան եւ ինչ էլ արտադրելիս լինես պետք է թարմացնես։ Դու պետք է այնպես թարմ եւ հետաքրքիր։ And they may want new things as well. So whatever you're making now, you've got to refresh. You've got to keep it fresh and interesting. Օրինակ, եթե դու մի կազմակերպություն ես, որ պատրաստում է նախաճաշ կամ ապուր, դու չես կարող անընդհատ նույն լոլիկով ապուրը պատրաստել։ Ճաշակները փոփոխվում են, նոր բաներ են ավելանում։ Եվ մարքեթինգ 3.0-ի մի այլ բնութագրիչն այն է, որ ընկերությունը նորարարական է, նա մտածում է, որ չժանգոտի, քանի որ սպառողներն են անընդհատ փոփոխվում, մրցակիցներն են անընդհատ փոփոխվում, հումք տրամադրողներն են փոփոխվում։ Եվ իմ խորհուրդներից մեկն է նաև լինել ընդունակ, պատրաստ լինել շարժվելու, ոչ միայն շարժվելու փոփոխվելով, այլ նաև հավանաբար լինել շարժեցնող եւ փոփոխվող եւ ուղղորդել տեղի ունեցող փոփոխությունները։ And shaker who leads change to take place. Այն կարելի է կիրառել փոքր կազմակերպությունների թե մեծ ընկերությունների համար, թե երկուսի համար էլ։ Both in a sense because Երկուսի դեպքում է։ Իսկ կառավարությունների Ես դեռ կանդրադառնամ կառավարություններին, սակայն հիշեք, բոլոր մեծ ընկերությունները սկսել են որպես փոքր ընկերություններ։ Օրինակ General Electric-ը, որը շատ մեծ ընկերություն է։ Ես հիշում եմ Ջեք Ուելչին, հանրահայտ մենեջերին։ Նախագահին նա մի առիթով ասել է. Ես ցանկանում եմ լինել մեծ ընկերություն, փոքր ընկերության հոգով։ Ես չեմ ցանկանում կորցնել այդ հիասքանչ փոքրիկ զգացումը։ Բոլորը խաղացող են, բոլորը հաշվի մեջ են։ Սակայն ես ցանկանում եմ ձեր տնտեսությունը տեսնել ոչ միայն զարգացած խոշոր ընկերություններով, այլև զարգացող ձեռնարկատիրություններով։ Whether they're domestic or foreign, but to nurture entrepreneurship. I believe Ես միշտ հավատում եմ, որ պետք է երիտասարդներին հնարավորություն տալ ռեստորան բացելու, ծրագրավորող կազմակերպություններ հիմնելու, to create a software էփեր գրելու product. An app. Էփը եթե գիտեք դա ինչ է, well, for example, օրինակ երբ նոր iPad ես գնում, կան շատ there էփեր, are many free apps. այսինքն application-ներ, հավելվածներ, դա կարճ տարբերակն է։ Վերջիվերջո այստեղ ինչ-որ մեկը կարող է ստեղծել հավելված ինչ-որ այլ տեղ վաճառելու համար։ Ինչու ոչ։ Ձեր հարցը կառավարության մասին։ Ես դրա մասին մի ամբողջ գիրք եմ գրել, որը կոչվում է Մարքեթինգ հանրային հատվածում։ Քանի որ կառավարությունը երբեմն նվազ հասցեական է, այն երբեմն նաև շահութաբեր չէ։ Իսկ ինչն է ստիպում նրանց ավելի լավ աշխատել։ Ինչն է նրանց ստիպում լավ ծառայություն մատուցել։ Ես հենց այդ հարցը տվել եմ իմ գրքում։ Ինչպես կարող է լիցենզավորման բաժինը ավելի լավ աշխատել կամ ինչպես գանձարանը կարող է ավելի լավ աշխատել, ինչպես աշխատանքի տեղավորման գործակալությունը կարող է ավելի լավ աշխատել։ Կառավարությունում բոլոր գործակալությունները սպառողներ ունեն։ Նրանք մարդիկ ունեն, ում պետք է ծառայեն, ովքեր երբեմն էլ հերթ են կանգնում, եւ նրանց պետք է տալ գործիք ավելի լավ աշխատելու համար, ինչպես օրինակ բիզնեսում։ Ինչ խորհուրդ կտայիք հայ երիտասարդներին, որոնք գտնվում են սերունդների խաշմերուկում, քանի որ նախորդ սերունդը խորհրդային ժամանակից է, աշխատում էր ունենում էր ապահով կյանք, նրանք սովոր են խորհրդային կարգերին եւ պետությունը հոգ է տանում իրենց մասին, սակայն այժմ ամեն ինչ է փոխվել։ Այդ երիտասարդները նայում են իրենց ծնողներին, որոնք դեմ են արտահայտում իշխանությանը, երբեմն անընդունելի են համարում երկրում տիրող վիճակը եւ նաեւ սոցիալական պատասխանատվության ամբեռը, որ պետք է կրեն։ Մինչդեռ նոր սերունդը հասկանում
հասկանում է, որ պետք է ինքնաբավ լինի եւ ավելի ակտիվ, ինչ կասեք այս մասին։ They got to be self-reliant, more enthusiastic. What would you say to that? Well, I think Կարծում եմ Հայաստանի ապագան երիտասարդների ձեռքերում է եւ նրանք պետք է լավ կրթություն ստանան, պետք է լավ երազանք ունենան, որ իրականացնեն։ given a good dream to realize, you know what I mean? Հասկանում եք ինչի նկատի ունեմ։ Ամեն ոք պետք է ինչ-որ երազանք ունենա իրականացնելու։ Ի տարբերություն իրենց ծնողների, նրանք պետք է ոգեշնչվեն ավելի ու ավելի։ Կարծում եմ, ավելի ճիշտ հուսով եմ, որ չի առաջանա սերունդների բաց միջակայք մեծերի եւ երիտասարդների միջեւ։ Գիտեմ, նրանք տարբեր անցյալներ ունեն, սակայն ամենաճիշտ բանը, որ կարող են անել խորհրդային տարիներին ապրած մեծահասակները, ուղղակի նայեն երիտասարդներին որպես իրենց ապագայի, որպես երկրի ապագայի, ոչ թե հուսահատեցնեն նրանց։ And not discourage them at all. What's going on in Ինչ է տեղի ունենում Եվրոպայում, ինչպես է դիտարկում Եվրագոտու ապագան, նկատի ունեմ ակնհայտ է, որ Հունաստանը պայքարում է եւ կշարունակի պայքարել, քանի որ խնդիրներ ունի։ Իտալիան, Ֆինլանդիան ունեն խնդիրներ ունի նաեւ Իսլանդիան։ Iceland has problems, so it's Սա վերջի սկիզբն է, թե ինչ-որ այլ բան։ or something else. Ես լավատես եմ այդ առումով։ Ես կարծում եմ մենք ի վերջո կկարողանանք փրկել Հունաստանը, նրանք ստիպված չեն լինի հեռանալ Եվրոից։ So that we don't have to go off the euro. Իտալիան եւս լավ վիճակում կլինի առանց Բերլուսկոնիի, ով ցանկանում էր քանդել Եվրոգոտին։ Իսկ Իսպանիան ես լուրջ հույսեր ունեմ։ Իսպանիայում միշտ որակյալ կադրեր եւ մասնակիցներ են եղել։ Հիշեք, Եվրոպայում իրարից շատ տարբեր տարածաշրջաններ են։ Սկանդինավները լավ վիճակում են, Գերմանիան լավ վիճակում է։ Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան եւս շատ լավ վիճակում են։ Ինձ թվում է Եվրոպան շատ փոխվել է առնվազն առաջիկա 5 տարում վատ պայմաններում կենսունակ գտնվելու համար։ Ճգնաժամի երկրորդ ալիքի մասն է խոսում, կարծում եք կլինի։ Չեմ կարծում, ես լսել եմ որոշ վատատեսական կանխատեսումներ։ Կարծում եմ շատ մարդկանց համար այդ հարցը չափազանց կենսական նշանակություն ունի, որպեսզի նրանք թույլ տան, որ դա տեղի ունենա։ Դուք շատ եք ճանապարհորդել, մինչդեռ հիմա ժամային տարբերությունը չեք զգում։ Այսքան էներգիայով լեցուն եք։ Հայաստանում արդեն ժամը 3-ին 8-ն է։ Որտեղ է գտնում այն ուժը, որ ձեզ տալիս այսքան էներգիա ունենալու համար։ Գիտեք, ես Հյուսիս-Արևմտյան համալսարանի Kellogg մենեջերական դպրոցում դասավանդելուց բացի, որը երկար տարիների համար առաջին բիզնես դպրոցն էր Միացյալ Նահանգներում, ըստ այդմ նաև ամբողջ աշխարհում, ես իրականացնում եմ իմ դասընթացները։ Նաև շատ գրում եմ։ Ես հրատարակել եմ 50 գիրք։ Ես նաև ճանապարհորդել եմ ամբողջ աշխարհով 40 տարի զրույցներ անցկացնելով տարբեր երկրներում, սկսած այնպիսի երկրներից, որտեղ մարքեթինգի մասին գաղափար չունեին։ Գիտեք, Իտալիան իմ այցելած առաջին երկրներից էր, որը մարքեթինգի ճիշտ մոտեցում չուներ, եւ Ֆրանսիան նույնպես։ Սկզբում ես զրույցներ էի ունենում Գերմանիայում, Ֆրանսիայում, Միացյալ Թագավորությունում, իսկ հետո երբ զարգացումներ տեղի ունեցան, Արևելյան Եվրոպայում ինձ հարցրեցին. Ինչ է մարքեթինգը։ Հետո Հարավային Ամերիկան հարցրեց, թե ինչ է մարքեթինգը։ Ոչ թե նրանք մինչ այդ չէին օգտագործում այդ բառը, այլ նրանք չգիտեին տեսությունը եւ կիրառման ձևերը։ Ես համոզված եմ, որ այս շրջագայությունը կավարտեմ աֆրիկյան մայրցամաքով, քանի որ արդեն Քենիայում են խնդրել, Նիգերիայում նույնպես, եւ ոչ միայն մարքեթինգի հարցով, նաեւ մենեջմենթի։ Նրանք ցանկանում են իմանալ ինչպես կառավարել կազմակերպությունները եւ ինչպես հարաբերվել իրենց սպառողների հետ, իրենց մրցակիցների հետ։ Օգտագործելով այս հնարավորությունը, ես որպես հեռուստատեսային մենեջեր ցանկանում եմ լսել, թե ո՞րն է ձեր խորհուրդը, ինչպիսին պետք է լինի ապագայի հեռուստատեսությունը եւ հեռուստատեսային մենեջերը։ Դուք պետք է ունենաք ստեղծագործականություն ձեր ծրագրերում։ Դուք պետք է համոզեք գովազդատուներին, որ ներդրումները նրանք հետ կստանան։ Դուք պետք է ունենաք տվյալներ, որոնք ցույց կտան, թե քանի մարդ է դիտում ծրագիրը եւ ներկայանալ նրանց որպես բրենդ, որին նրանք պետք է ընտելանան։ And that it turns into them actually preferring the brands that they get familiar with. Ես սակայն ցանկանում եմ նաև հավելել հետևյալը։ Մարդիկ ընկերության մասին իմանում են ավելի շատ միմյանց միջև զրուցելով եւ ինտերնետից։
Եվ ինչ աշխատանք էլ որ տարվի բրենդի հետ, ընկերությունը պետք է մտածի իր կոմերցիայի եւ նորարարությունների մասին։ Ուստի սոցիալական մեդիան պետք է կապվի ավանդական մեդիայի հետ։ Ձեր հաղթաթուղթը պետք է լինի այն, որ կա առողջ հարաբերություն մալուխային հեռուստատեսության եւ ինտերնետի միջեւ։ Այս ամենը կարող է խճճել մարդկանց, ովքեր չգիտեն ժամանակակից տնտեսությունը, քանի որ ինչ-որ մի երիտասարդ ծայրամասի գյուղում նստած կարող է հարուստ դառնալ ընդամենը ստեղծելով մեկ ծրագիր iPhone-ի կամ Facebook-ի համար։ Եվ եթե գովազդատուների համար մի ժամանակ կար ընդամենը ռադիո, թերթ եւ հեռուստատեսություն, հիմա հաղորդակցման եւ գովազդի շուկան ու ճակատը շատ ավելին են։ Ձեզ դուր են գալիս այս ժամանակները։ Սա ամենահետաքրքիր ժամանակներից է, որտեղ կարելի է ապրել, որովհետև հեղափոխություններն այնքան ակնհայտ են, ինչպես Գուտենբերգի տպագրության գյուտը։ Fundamental as the Gutenberg revolution was when we first had writing, mass distribution of writing with the Gutenberg press. Այժմ ինտերնետը եւ ծրագրերը կարծես երկրորդ հեղափոխությունը լինեն Գուտենբերգից հետո։ Ես միշտ մարդկանց ասել եմ. Թույլ մի տվեք ձեզ կատեգորիկ դառնալու։ Այսինքն մի արհամարեք համակարգիչները, բջջայինները, iPad-երը, որովհետև եթե դու դրա մասը չես, դու դրանից դուրս ես։ If you don't get on top of that, you're going to be out of so much. Don't let yourself let this. Եվ ես միշտ ուրախանում եմ նոր տեխնոլոգիայով։ I'm always joining. Ես չեմ ցանկանում դառնալ աբսոլյուտիստ։ I don't want to become obsolete. Sorry, it was very Պարոն Կոտլեր, շատ մեծ պատիվ էր ձեր հետ զրուցելը, շատ շնորհակալ եմ։ Thank you very much. Արտակ, ինձ համար էր հաճելի։ Քո հարցերը շատ լավն էին ու տպավորիչ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Բանաձևի Անդրանիկ թողարկումը եւ մեր հյուրն էր ու բացառիկ հարցազրույց տվեց Ֆիլիպ Կոտրերը։